Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի լրագրողներ, սիրելի երեխաներ, սիրելի ժողովուրդ. Այսօր այստեղ եմ ներկայացնելու Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Զեկույցի տպագրված տարբերակը ձեր սեղաններին է, հրապարակված է համացանցում եւ առավելևս այս պարագայում կարծում եմ մենք պետք է անդրադառնանք ոչ միայն 2022 թվականի արդյունքներին եւ խնդիրներին, այլեւ ապագայի այն նախագծին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Բայց մինչ այդ ուզում եմ անդրադառնալ լավատեսությանը, որովհետև ապագայի որևէ նախագիծ հնարավոր չէ իրականացնել առանց լավատեսության բավարար պաշարի։ Եվ ուրեմն առանցքային հարցը հետևյալն է. Փոթորկալից այս ժամանակներում կա արդյոք Հայաստանի Հանրապետությունում լավատեսության անհրաժեշտ պաշար, ապագայի մասին ոչ միայն խոսելու, ոչ միայն նախագծելու, այլև այդ ապագան կառուցելու և իրագործելու համար։ Իմ պատասխանը միանշանակ է եւ աներկբա։ Ի հեճուկս բոլոր դժվարությունների և բարդությունների Հայաստանի Հանրապետությունում ապագայի մասին խոսելու, ապագան պլանավորելու և այդ ապագան կառուցելու համար անհրաժեշտ լավատեսություն, այո, կա և ես վստահ եմ դրանում։ Լրահոսը նման վստահություն իհարկե չի տալիս, հանրային քննարկումները նման վստահություն չեն տալիս, միջազգային իրադրությունը առավելևս նման վստահություն չի հաղորդում, բայց հենց այսօր, հենց այս պահին Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունենում շուրջ 55,000 բնակարանի կառուցման գործընթաց, շուրջ 55,000 բնակարանի կառուցման գործընթաց։ Սա Հայաստանի Հանրապետության բնակարանային երբևէ ստեղծված ֆոնդի շուրջ 6% է, բազմաբնակարան շենքերում բնակելի ֆոնդի 12.2%-ը։ Երրորդ Հանրապետության պատմության մեջ բնակարանաշինությունը երբեք այսպիսի ծավալներ չի ունեցել, և այսօր բնակարան են ձեռք բերում ոչ միայն ավանդաբար հարուստները, այլև միջին խավը, որը կառավարության վարած տնտեսական քաղաքականության բերումով աշխատելու, արարելու և իր աշխատանքի արդյունքը տեսնելու հնարավորություն է ստացել։ Ընդ որում, 2022 թվականի արդյունքներով բնակարանի ձեռքբերման դեպքում ֆիզիկական անձանց հիպոտեկային վարկի տոկոսների եկամտային հարկից վերադարձի ծրագրի շահառուների թիվը կազմել է 29,197 մարդ, այսինքն 22 թվականի արդյունքներով ահա այս թիվը ունենք, որը 2021 թվականի ցուցանիշը գերազանցել է 8,277 անձով կամ 39.5%-ով, իսկ 2018 թվականի ցուցանիշը 25,176 անձով կամ 626%-ով։ Այս թվերի մասին ես շատ եմ մտածում, փորձելով հասկանալ ինչ են նշանակում այդ թվերը։ Սահմանային անկայունության, Հայաստանի Հանրապետության անվտանգային խոցելիության, աշխարհակարգի փլուզման պայմաններում Հայաստանի Հանրապետության տասնյակ հազարավոր քաղաքացիներ բնակարան են ձեռք բերում, հազարավոր ներդրողներ բնակարան են կառուցում։ Ինչու են նրանք այդպես վարվում, ինչ է նշանակում քաղաքացիների այդ վարքագիծը։ Իմ գնահատմամբ դա նշանակում է և կարող է նշանակել միայն մեկ բան. Մարդիկ հավատացել են կառավարության խաղաղության օրակարգին, մարդիկ հավատում են, որ խաղաղություն լինելու է և իրենք իրենց հայրենիքում երջանիկ ապրելու և արարելու հնարավորություն են ունենալու, այլապես իմաստ չէր ունենա բնակարան ձեռք բերել, առավելևս բնակարան կառուցել։ Մարդիկ հավատում են կառավարող մեծամասնության ապագա կա կարգախոսին։